Շնորհակալություն։ Մինչև տեղնած ու ամփոփիչ եզրափակիչի ելույթի իրավունքը տալը, ես ուզում եմ արձանագրել հարգելի ներկաններ, որ համենայն դեպս մեր հանձնաժողովում գոնե մենք պիտի օրինակելի քննարկում ծավալենք եւ որևէ դեպքում եւ որևէ կերպով հանդուրժողականության բացակայություն չարձանագրվի։ Ցավոք սրտի այսօր մեզ չհաջողվեց եւ անընդհատ խրատական տոնով միմյանց խոսքերը մեկնաբանելը, ես կարծում եմ, լավագույնը չէր, որ կարելի էր ծավալել մարդու իրավունքների պաշտպանի տեխնացուի քննարկման ժամանակ։ Եվ նաև ուզում եմ ասել, որ օրինակ պարոն Վարդանյան, դու կարող եք մնալ ձեր բարձունքի վրա եւ ինչպես նշեցիք, դասախոսի կերպարից դուրս չեք եկել, շարունակեիք դասախոսի կերպարով, բայց ավելի բովանդակային եւ ավելի ուսանելի բաներ ասեիք, նաեւ ծրագրային իմաստով եւ նաեւ ձեր խորհուրդները միջազգային իրավունքի ոլորտում, որ վստահ եմ շատ ավելի ասելիք ունեիք այդ ոլորտում, բայց այո, բայց դուք էլ չպահեցիք այդ խոստումը կամ ձեր բարձրության վրա չմնացիք, ինչպես սկզբում ասացիք, բայց ամեն դեպքում ես ուզում եմ արձանագրենք, որ չարժեր այս ոլորտում քննարկել մարդու իրավունքների պաշտպանի տեխնացուի հարցը, առավել ևս, որ մարդու իրավունքների պաշտպանի տեխնացուն հնարավորինս իրեն ավելի զուսպ եւ կոռեկտ դրսեւորեց բոլոր հարցերին ի պատասխան, եւ կարծում եմ, որ այս արձանագրումը գոնե մենք պետք է անենք, եւ նաեւ պետք է մի բան էլ ասեմ, շատ լինելը եւ բոլորով նույն կարծիքը հայտնելը դեռ դեռ չի նշանակում, որ դուք ասում եք ճշմարտությունը։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ միանգամից անցնենք քվեարկությանը, մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված Քրիստինե Աղվանի Գրիգորյանի տեկնացության եւ ազգային ժողովին այդ պաշտոնում տեկնացու առաջարկելու վերաբերյալ հարցը. Ովքեր են կողմ, ովքեր են դեմ, մեկ ձայնի տարբերությամբ տեկնացուն առաջադրվեց։